Հաշվի առնելով այն, որ Հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի միջոցառումների նոտար երկրը մեծաթիվ պատվիրակություններ եւ հազարավոր հյուրեր են այցելելու Երևան, քաղաքապետ Տարան Մարքայանը պատասխանատուներին հանձնարարել է մայրաքաղաքում սկսել բարեկարգման նախատեսված աշխատանքը։ Քաղաքապետի հանձնարարականով Երևան քաղաքի ոստիկանության եւ ճանապարհային ոստիկանության հետ համատեղ կքննարկվեն ապրիլի 23-ին եւ 24-ին նախատեսված գեղարվեստական միջոցառումների երթերի սպասարկման ժամանակացույցերն ու քաղաքացիների անվտանգության ապահովման հարցերը։